Ասում են, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա էր, որովհետև դա կապիտուլյացիա էր, որովհետև տարածքներ զիջվեցին, այն ինչ որ Ադրբեջանը հասել էր ռազմական ճանապարհով, դրան տիրացավ, հələ բաների տիրացավ, որ ռազմական ճանապարհով չէր եղել, իշխանությունը, դա կապիտուլյացիա է։ Հիմա ասում են նոյեմբերի 9-ի պահանջները ձեր ստորագրած այդ կապիտուլյացիան էլ բանն ասում են, այն չեմ ուզում անունը տամ, այն է ստորագրել։ Հիմա ասում է դրանից հետո դուք այնքան ուրիշ այլ փաստաթղթեր եք ստորագրել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում, որով Արցախը այն մնացած մասն էլ եք հանձնել Ադրբեջանին։ 2024 թվականի Մեհերը Գրիգորյան Շահին Մուստաֆաևը, որ Տավուշն է հանձնել Ադրբեջանին։ Հետո եկել եք 2025 թվականի օգոստոսի 7-ին Մեղրին եք հանձնել Ադրբեջանին, որ այս ձեր հանձնածների վրա արդեն այն մեկ արասմեն էլի գոնե Լաչինի միջանցք կար, ընդ էլի Ղարաբաղ կար, ընդ էլի Ղարաբաղում ապրող հայ կար։